թե բա բարեգործ, թե բա մեցենատ, թե բա ղարաբաղցիների համար ինչքան բան է արել, ոնց է արել, սաղին տիրություն է արել։ Լսեք ուղղակի նոր գաղտնալսմամբ, թե ոնց են Կալուգացի Սամոյի տասովշիկները խոսում ղարաբաղցիների մասին։ Մարդ ռազմականը, տենչանը, տանկեր, Ղարաբաղցի քո բերանը, դու ունի շտաբի մեկն 110 սախ կան պատմի Հասկանում եք, լսում եք ինչ է ասում։ Լսում եք ինչ է ասում։ Սա վերաբերմունքն է, սա այդ կեղտոտ, այդ կապույտ արյուն ունեցողների վերաբերմունքն է, ինքը քեզ փող է տալի ու ինքը կարա քո մասին տենց խոսա, ինքը տենց է մտածում առնվազն։ Ղարաբաղցիներին սիրողի թիմը առաջի ձեռ տասովշիկները սենց են խոսում ղարաբաղցիների մասին, հա, ու էս ա եղել իրանց մշտական վերաբերմունքը ղարաբաղցիների նկատմամբ, հայաստանցիների նկատմամբ, բոլորի նկատմամբ։ Էս էլ որպես առավել վառ ապացույց։ Աները ճիշտ է, ամիս-մամիսները։ Որ ճիշտ է, լավ ենք անում, արա փող ծախում։ Կյանքն է տենց, արա փող տու, այ եթե դե ճիշտ է։ Ասում է, կյանքն է տենց, փող տու, այ էս են պլանավորում անեն Հայաստանի հետ։ Փողը տան, որ հետո ժողովրդին, բայց լավ չեն պատկերացնում, որ ժողովուրդն է իրանց